լավ նորությունը նաև այն է, որ մենք սպասում ենք վարկի սպասարկման ծախսերի պլանավորվածից ավելի ցածր մակարդակ, այսինքն այն ինչ որ դրել ենք 2026 թվականի բյուջեով որպես վարկի սպասարկման գումար ամենայն հավանականությամբ կունենան դրանից ավելի ցածր մակարդակ, սա պայմանավորված է նրանով, որ մենք տեսնում ենք արդեն խոսեցի շուկայի դրական զարգացումների մասին, ոչ միայն միջազգային շուկաներում, այլ նաև Հայաստանում, օրինակ, եթե մենք 2024 թվականին 10 տարի տևողությամբ գանձապետական պարտատոմսերը թողարկում էինք 9.6% տոկոսադրույքով, ապա մեծ ուրախությամբ արձանագրում եմ, որ 26 թվականին տեղի ունեցած առաջին արդյունքով այդ նույն տոկոսադրույքը եղել է 8.0.9։ Սա շատ դրական փոփոխություն է, որը իհարկե մի կողմից պայմանավորված է Հայաստանի Հանրապետության բանկային համակարգում դրամային լիկվիդայնության մեծացմամբ, բայց մյուս կողմից նաև պայմանավորված է նրանով, որ Հայաստանով շարունակում են հետաքրքրություն ունենալ միջազգային ինստիտուցիոնալ ներդրողները և իրենք մասնակցում են նաև մեր տեղական աճուրդերին, դրանով իրենց դրական ազդեցություն ունենալով մեր տոկոսադրույքների վրա և սա այն քաղաքականությունն է, որի մասին տարիներ շարունակ խոսել են, որ պետք է ջանքեր գործադրենք Հայաստան օտարերկրյա ներդրողներ գրավելու նպատակով և սա ըստ էության տեղի է ունենում, այս պահի դրությամբ մեր պարտատոմսերի մեջ նրանց մասնաբաժինը հասել է 7%-ից ավելին է, եթե նախկինում դա 1%-ից նույնիսկ ցածր էր։ Մի քանի բառ ուզում եմ ասեմ բյուջեի կատարողականի նախնական ցուցանիշների վերաբերյալ, որտեղ ևս ունենք շատ դրական զարգացումներ։ Մենք կարողացել ենք 24 թվականի համեմատությամբ ունենալ 306 միլիարդ դրամի ավել եկամուտներ և 350 միլիարդ դրամով ավելի ծախսեր։ Այստեղ հատկանշական է այն, որ մենք շարունակում ենք կապիտալ ծախսերի ավելացման մեր քաղաքականությունը և կարողացել ենք 151 միլիարդ դրամով ավել ծախսել կապիտալ ծախսերի գծով։ Այստեղ պետք է նշեմ, որ պաշտպանության նախարարության գծով կապիտալ ծախսերը ավել են եղել 86 միլիարդ դրամով և կազմել են փաստացի 419 միլիարդ դրամ, այսինքն 1 միլիարդ դոլարից ավելին և ուրախալի է նաև այն, որտեղ սովորաբար մենք ունենք խնդիրներ մեր տեղական առանց պաշտպանության նախարարության կապիտալ ծախսերի տնտեսական բլոկում կապիտալ ծախսերի իրականացման գծով ուրախալի է, որ այստեղ ունենք ևս բարելավումներ, օրինակ եթե անցած տարի ունեինք 63% կատարողական առանց ՊՆ-ի և առանց միջազգային կառույցների ֆինանսավորող կապիտալ ծախսերում, այստեղ բարելավում ունենք և 81.7%-ով ավել ենք ծախսել կամ 70 միլիարդ դրամով ավելին ենք ծախսել, այստեղ բնականաբար ամենազգալի ազդեցություն ունի դպրոցաշինության մեր ծրագիրը, որտեղ բավականին մեծ աշխատանքներ ենք իրականացնում, բավական լայն թափով և շատ ուրախ եմ, որ շինարարական ոլորտը կարողացել է արձագանքել մեր պահանջարկի այսպիսի մեծ ավելացմանը և ապահովել այսպիսի կատարողական։ Մի քանի բառ կուզենայի ասել նաև հարկային քաղաքականության վերաբերյալ, որը մենք իրականացնում ենք։ Ըստ էության մենք շարունակել ենք մեր աշխատանքը կառավարության ծրագրով նախանշված ուղղություններով, ըստ
Այստեղ մի քանի փոփոխություններ են եղել, հիմնական փոփոխությունը վերաբերում է ինտերնետ շահումով խաղերի տուրքի բարձրացմանը եւ 2025 թվականին այս մասով այս տուրքի բարձրացման կրկնապատկման ըստ էության հետևանքով մենք ունենք 23.5 միլիարդ դրամի եկամուտներ, որը մոտավորապես 10.5 միլիարդ դրամով ավելին է, քան 24 թվականին եւ փոփոխություններ են կարել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգում, այն ավելի մատչելի են դարձրել, բնականաբար աշխատանքները այս համակարգի կատարելագործման ուղղությամբ կշարունակվեն դեռ տևական ժամանակ, մինչև մենք սա դարձնենք սովորություն բոլորիս համար, այս հայտարարումը իրականացնելու նպատակ ունենք ապագայում ընդլայնել նաև սոցիալական կրեդիտների համակարգը, համախմիջ կառավարության առաջնահերթություններին, բացի դրանից գիտեք նաև, որ ուժի մեջ են մտել որոշակի փոփոխություններ, որոնք կապված են շրջանառության հարկի համակարգի հետ եւ մեր կարծիքով մենք այս համակարգը դարձրել ենք ավելի արդար եւ տեսնում ենք, որ փաստացի տվյալները վկայում են այն մասին, որ այն ենթադրությունները, որ մենք ունենք այս փոփոխությունները առնելուց փաստացի հիմնավորվել են այն իմաստով, որ մենք չենք տեսնում էական հարկային բեռի բարձրացում շրջանառության հարկ վճարողների մոտ, փոխարենը տեսնում ենք փաստաթղթավորված ծախսերի էական մեծացում, ինչը նշանակում է, որ խոշոր ավելի ընդհանուր հարկման համակարգում գտնվող կամ խոշոր հարկ վճարողների մոտ հասույթները ավելի ճիշտ են արձանագրվում եւ այստեղ սրանով է նաեւ կարծում եմ պայմանավորված այն ընդհանուր աճը հարկերի հավաքման գծով, ինչը որ ունեցել ենք 2025 թվականին, գաղտնիք չէ նաեւ, որ հիմա մենք հարկային քաղաքականության հայեցակարգի վրա ենք աշխատում եւ հույս ունեմ, որ առաջիկայում կկարողանանք այն ներկայացնել հանրության եւ մասնագիտական շրջանակների դատին, կարծում ենք, որ այն ժամանակից հետո, երբ ընդունվել է այսօրվա հարկային օրենսգիրքը, էական փոփոխություններ են տեղի ունեցել Հայաստանում, թե տնտեսական առումով, թե քաղաքական առումով, թե ընդհանրապես հարկ վճարելու մշակույթի հետ կապված պետություն, քաղաքացի կամ տնտեսվարող այս հարաբերություններում են էական փոփոխություններ եղել եւ մեր կարծիքով սա առնվազն ինչ-որ մի ձևով պետք է նաեւ արտացոլվի հարկային օրենսգրքի մեջ, եթե իհարկե այնտեղ կան համակարգեր, որոնք մեր կարծիքով ճիշտ են գործում եւ դրանք համահունչ են թե մեր տնտեսական զարգացումներին, թե միջազգային զարգացումներին, այնուամենայնիվ կարծում ենք որոշակի հարցեր կան, որոնց պետք է մենք անդրադառնանք, դա կվերաբերվի նաեւ փոքր, միջին ձեռնարկատիրության հետ կապված հարցերին, որտեղ կարծում ենք տեղ կա ավելի պարզեցնելու, ավելի դյուրին դարձնելու, մատչելի դարձնելու եւ այսպես համապատասխանության ծախսերը կամ անգլերեն ասած compliance cost-ը փոքր ձեռնարկությունների համար նվազեցնելու, որպեսզի իրենք կարողանան կենտրոնանալ իրենց հիմնական գործառույթների վրա եւ շատ մեծ ժամանակ եւ ռեսուրսներ չծախսեն հարկային հաշվետվություններ կամ հարկային քաղաքականությանը սպասարկելու նպատակով։